Ողջույն հարգարժան տիկնեք եւ պարոնեք, առաջին լրատվականի եթերում պոդքաստն է կարևորի մասին։ Մենք բազմիցս ենք խոսացել այն մասին, երբ օրվա լրահոսը ուղղակի գալիս եւ թաղում է այն հիմնարար անելիքը եւ խոսելիքը, պլանավորումը, հա, որը մեր կյանքը պետք է առաջ տանի։ Օրվա լրահոսը ընդհանրապես այս ռոպեական իրադարձություններն է արտացոլում լավագույն դեպքում դրա մեկնաբանությունը, վերլուծությունը, այո, դա կարևոր է, սակայն կյանքը առաջ է շարժվում եւ մենք հենց այսօր պետք է մտածենք ինչ ենք անելու վաղը, մեկ ամսից, մեկ տարուց, մեկ սերունդ հետո եւ անչափ անհրաժեշտ է խոսակցությունը դուրս այս ռոպեական քաղաքական կոնյունկտուրայից, մանավանդ երբ խոսքը վերաբերվում է գիտության։ Ողջ հետխորհրդային ժամանակահատվածը մեզ կարծեք թե մի վատ սովորություն է, այսպես կամ ընկալում է այսպես արմատավորել մեր մեջ, որ գիտնականները դրանք պետք է լինեն հիմնականում 70-ից կյանքից դժգոհ մարդիկ, ովքեր ողոքում են, որ գիտությունից բոլորը հեռացել են, գիտությունը չեն գնահատում, գիտության արժեքը չեն գնահատում, գիտությամբ չեն զբաղվում, ընկնում են այսպես կարճ փողի հետևից, մեծ փողի հետևից։ Այս ամենը հասկանալի է, բայց չէ, որ մենք հասկացանք այս ամենի արդյունքում, որ 21-րդ դարում առանց գիտության առաջ շարժվելը հնարավոր չէ։ Իսկ մենք չենք կարող հանդուրժել, որ Հայաստանը լինի ընդհանրապես համամարտկային գործընթացների ուղղակի այսպես լուսանցքից դուրս։ Իսկ դրա համար անհրաժեշտ են, որ դրանով զբաղվեն նաև երիտասարդները, ովքեր կյանք առաջին գիտակից կյանք առաջին քայլերն անելով, այդ քայլերը անում են հենց գիտության մեջ եւ անչափ արժեքավոր է նման մարդկանց հետ գործ ունենալը, առաջ բերելը, ճանաչելի դարձնելը եւ նաեւ ծանոթանալ, թե նրանք ինչ են մտածում այս ամենի մասին։ Այս եւ մի շարք հարակից հարցերի շուրջ խոսելու համար ես տաղավար եմ հրավիրել երկու հարգարժան հյուրի, որոնց սիրով կուզենամ ներկայացնել. Աստղիկ, բարև ձեզ, եւ Տիգրան, Տիգրան, Աստղիկ, դուք երիտասարդ գիտնականներ եք եւ աշխատում եք չափազանց կարեւոր պրոյեկտի վրա։ Կուզեի ներկայացնեիք ձեզ, որտեղ եք սովորել, որտեղ եք աշխատել, հիմա Հայաստանում եք, ինչն է ձեզ այստեղ բերել եւ ինչ պլաններ եք կապում ձեր գործունեության մեջ մեր երկրի հետ, ինչ անելիք եք տեսնում երկրում մեր պետության մեջ լինելով, այո, մեր երկրի քաղաքացի, հա, մեր երկրի ծնունդ, մեր երկրի մի մաս։ Համեցեք։ Լավ, սովորել եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում, բակալավրը այնտեղ եմ ստացել, ավտոմատացում եւ կառավարում մասնագիտությամբ։ Այնուհետեւ հնարավորություն ունեցա սովորելու Կորեայում, ավարտել եմ այնտեղ սկզբում IT մագիստրատուրան, ապա PhD-ն, ստացա տեխնիկական գիտությունների տեխնացուի կոչում էլեկտրական եւ համակարգչային ինժեներության ոլորտում Սեուլի ազգային համալսարանից։ Հիմնական գիտական ուղղվածությունը դա ավտոնոմ համակարգերի կառավարումն է, ռոբոտատեխնիկան, անօթաչու թռչող սարքերը, ինչու՞ չէ նաև ավտոնոմ մեքենաները եւ այլն նման տիպ համակարգեր։ Հայաստան վերադարձել եմ վերջերս սեպտեմբերին եւ արդեն հոկտեմբեր ամսից աշխատում եմ գիտական նորարարության եւ կրթության կենտրոնում որպես հետազոտող գիտնական, որտեղ հենց զբաղվում եմ իմ գիտական ուղղությամբ։
Փորձում ենք կրթել նոր գիտական սերունդ, ով գիտականների սերունդ, ովքեր կշարունակեն մեր աշխատանքը, կզբաղվեն մեր հետ գիտությամբ, միասին կհրապարակենք հոդվածներ, կզարգացնենք նաև դասավանդում։ Բացի դասավանդումից նաև գիտական աշխատանք են կատարում ուսանողների հետ, ու մենք ինքներս հավաքագրում ենք եւ տալիս ենք նրանց այն գիտելիքները, որոնք մեզ անհրաժեշտ են մեր գիտական ուղղությունը զարգացնելու գործում։ Եվ եթե Տիգրան ավելի լավ կպատմի, թե ինչու ենք Ես մաթեմատիկ եմ, սովորել եմ Երևանի պետական համալսարանում, բակալավրա եւ մագիստրատուրա, հետո սովորել եմ գիտությունների ազգային ակադեմիայի մաթեմատիկայի ինստիտուտում, այնտեղ ստանալով գիտությունների տեխնացուի աշճան, աշխատել եմ 4 տարի Սաուդյան Արաբիայի Կաուստ համալսարանում, հետո տեղափոխվել եմ Ամերիկա, 1 տարի աշխատել եմ Նաիրա Հովակիմյանի գիտական խմբում ավելի կիրառական խնդիրների վրա։ Կներկայացնեք Նաիրա Հովակիմյանին։ Նաիրա Հովակիմյանը եկամ այդ լաբորատորիան, որ ասեց Աստղիկը, գիտության եւ նորարարության, գիտության նորարարության եւ կրթության հիմնադրամը, դա Նաիրա Հովակիմյանի խորհրդատությամբ ձեւավորված հիմնադրամ, գիտակրթական հիմնադրամ է, որի նպատակն է Հայաստանում զարգացնել ինքնակառավարվող կամ ավտոմատ համակարգերի ուղղությունը, գիտական ուղղությունը։ Նաիրա Հովակիմյանը հաջողվել է շատ երիտասարդ կադրերի, ոչ միայն ինձ եւ Աստղիկին, տարբեր երկրներից, այսպես ասած, միավորել, եւ այս հիմնադրամի միջոցով հիմնադրամը բավականին լավ ֆինանսավորում ունի ու իրանց տեսլականը շատ լավն է, տեսլական մասնավորեցնեք, հա, այդ ուղղությունը զարգացնել, այտենց շատ մասնավոր չեմ իրանց ընդհանուր բանը այն է, որ լսել երիտասարդ գիտնականներին, նրանք ինչ են ուզում, եւ ստեղծել այնպիսի պայմաններ, որ այդ երիտասարդ գիտնականները ուզենան գալ Հայաստան եւ Հայաստանում իրենց լավ զգալով զբաղվել այն գիտությամբ, կրթությամբ, որ այս ուղղությունը զարգանա, հա, ու այդ խորհրդատվական կամ ընդհանրապես ամեն ինչ ոնց կարելի է լավ կազմակերպել, այդտեղ խորհրդատվությունը ենք ստանում Նաիրա Հովակիմյանից հիմնականում, ու ինքը, այսինքն, ինչ որ մի խումբ լավ մարդիկ կան, որոնք ֆինանսավորում են ապահովել, ու կա մի խումբ գիտնականների, լավ գիտնականների, հայ գիտնականների միավորում, որոնք փորձում են այդ երիտասարդ գիտնականներին ներգրավել այս պրոյեկտի մեջ, ներգրավել, միավորել ու բացի, այսինքն, այդ ամեն ինչը չի վերջանում նրանով, որ ասենք, նայեք, այստեղ լավ բան կա, SSS պայմանները ստեղծել ենք ձեր համար, գնացեք այնտեղ ու վերջ։ Չէ, նաև այդտեղ մտնում են, որ Աստղիկն էլ ասի, որ երիտասարդ գիտնականի համար, այսպես ասած, մենթոր ունենալը շատ կարևոր է, այսինքն դու սկսում ես ինչ-որ խնդիրների վրա մտածել, քո մոտ այդ ամեն ինչը լավ է ստացվում, բայց ամեն դեպքում մի փորձառու մարդ պետք է գիտական ղեկավար, այսպես ասենք, հա, գիտական խորհրդատու է արդեն դառնում, գիտական ղեկավար, երբ որ դու արդեն կոնկրետ գործ ես, երբ որ ասպիրանտ ես, իսկ երբ որ արդեն սկսնակ գիտնական ես, քեզ ինչ որ մի խորհրդատու է պետք, որ թե ինչպես քո կարիերան, ինչպես ձևավորես, ինչպես առաջ գնաս, որ լինես հաջողակ գիտնական, այսինքն հնարավոր է դու սաղ կյանքդ շատ լավ խնդիրներ լուծես, բայց դու հաջողակ գիտնական չլինես, զուտեմ բանի պատճառը, որ համապատասխան մենթորը չի եղել, որ քեզ խորհուրդա, որ օրինակ այս տիպի հավասարումների փոխարեն, որ այ մի քիչ այս տիպի հավասարումներով լուծես, այլ արդյունք կստանաս, հետո այդ արդյունքը կֆինանսավորվի, հիմնական բանը, որ Աստղիկն է հաստատի, դրսի ու Հայաստանի գիտությամբ զբաղվելու մեջ դրանում է կայանում, որ դրսում չֆինանսավորվող գիտություն գրեթե չկա, այսինքն եթե դու մի խնդիր ես լուծում, այդ խնդիրը պետքա ֆինանսավորված լինի, իսկ Հայաստանում բնական ֆինանսավորների չափերի տարբերություն կա, բայց ամեն դեպքում հաճախ Հայաստանում գիտնականների այդ մինիմալ աշխատավարձը, որ կա, այդ իրանք ստանում են ուղղակի ինչ խնդիր ուզենալ լուծելու համար, իսկ գրանտային մշակույթը դեռ այդքան լավ չի, ճիշտ է, կա օրինակ կրթության գիտության կոմիտեն բավականին լավ գրանտներ է տալիս, բայց բավարար չի, որպիսի այդ ասած վճարովի խնդիր լուծելու մակարդակը լինի,
Իրանք շատ զարգանում տեղ կա, չգիտեմ աստղիկ։ Մենք ինքներս էլ ենք դիմել մի քանի գրանտների, որոնք հենց ուղված են գիտնականներին, երիտասարդ գիտնականներին արտասահմանից հետ Հայաստան հետ վերադարձնելուն, բավականին լավ գրանտներ են իրականում, բավականին լավ ծրագրեր։ Կառավարության գրանտները, Հայաստանի կառավարության գրանտները։ Բարձրագույն վերակառուցման և կրթության կոմիտեի գիտության կոմիտեի գրանտներն են, որոնց մենք ենք ինքներս դիմել, լավն են բավականին, բայց էլի կան խնդիրներ, հա, բացի ֆինանսավորման մեջ էլ կան խնդիրներ, բայց ֆինանսավորումից դուրս էլ կա խնդիր, ամենամեծ խնդիրը, որ երիտասարդ գիտնական վերադառնում է ու չգիտի ուր է վերադառնում։ Կա խնդիր, ասենք, այն գիտական ենթակառուցվածքի, հա, այսպես ասենք, գիտական միջավայրի, հա, որ որպեսզի այդ հարցը չլինի, թե դուք այո, հա, վերադարձակ Հայաստանի Հանրապետություն, բայց կոնկրետ որտեղ, որ դուռը, որ հեռախոսահամարը, հա, ասենք։ Այո, այո, այո։ Սրա մասին է խոսքը։ Հենց այդ դեկո համակարգն է, որը դեռևս չկա Հայաստանում, ցավոք սրտի, բայց հենց մեր կենտրոնի այդ տեսլականից մեկն էլ ձևավորել է դեկո համակարգը, որ արտասահմանից երիտասարդ գիտնականը վերադառնում է Հայաստան ու գիտի ուր է վերադառնում, որ գիտի, որ իր նման մտածող մարդկանց խումբ կա, իր գիտական ուղղվածությամբ զբաղվող մարդկանց խումբ կա, միակամ նաերովակեմիում ստացվել է հավաքել այդ մարդկանց, ովքեր հերթով հիմա Տիգրանը Եվիկ հաստատի, հա, որ ինքը եկել է Հայաստան, իր որոշման վրա նաև մեծ ազդեցություն ունի այն փաստը, որ ես արդեն այստեղ եմ։ Մյուսի վրա կազդի այն փաստը, որ արդեն երկու հոգի կա Հայաստանում, եւ այլն, եւ այլն։ Ու այդ cluster հայերեն կոչվածը պետք է ավելի թե ավելի ճիշտ մշակույթի ձևավորել Հայաստանում, որ դա հասնի արդեն պետական մակարդակների։ Այսինքն այդ cluster-ը տեղավորելու մատրիցա է անհրաժեշտ, հա՞, ճիշտ եմ հասկանում։ Եվ բացի տեղավորելուց նաև պահպանել, խրախուսել, ընդհանրապես մենեջ անել, կոորդինացնել ամեն հարցը։ Դա արդեն ամենօրյա աշխատանք է։ Եկ կարևոր բան նշեմ, այդտեղ այդ cluster hiring-ի մեջ ամենակարևոր նախապայմանը այն է, որ իրականում Հայաստան ոչ հնարավոր է ինչ որ խմբի մարդկանց բերել, բայց միջավայրը իրանց կուլա տալիս այն իմաստով, որ այդ մարդիկ գիտությամբ գրեթե չեն կարող զբաղվել։ Cluster hiring-ի հիմնական այդ պայմաններից մեկը նաեւ, որ այդ մարդիկ շատ կան, այսինքն հիմա եթե մենակ ես ու Աստղիկ այստեղ մնանք ու նոր մարդիկ չկան, այդ նշանակում է մենք ուսանողների կարիք ունենք, իսկ մեր ուզած որակի ուսանողներ ստանալու համար նշանակում է մենք բավականին շատ պետքա դասավանդենք, ոչ միայն մեր լաբորատորիայում, նաև պոլիտեխնիկում, ԵՊՀ-ում, այսինքն մի աղբի ուսանողների մի աղբյուր ունենալը որ իրատեսական չի, պետքա մի քանի տարբեր բուհերից, ու երբ որ այդ մարդկանց քանակը քիչ է, նշանակում է այդ մարդիկ ավելի շատ ծանրաբեռնված են լինում, ավելի շատ կրթությամբ դասավանդելով, մի կողմ թողնելով գիտակցություն, այո, իսկ երբ որ լինում է այդ cluster hiring-ը, cluster hiring-ը իր մեջ ապա հենց այդ ֆակտորը ունենում է, որ այդ մարդկանցից յուրաքանչյուրը տալիս է քիչ դաս, ստանում են որակով ուսանողներ, արդյունքը ու իրենք կարողանում են գիտությամբ զբաղվել։ Բացի այդ, հնարավոր է լինում այդ կոնկրետ Տիգրանը զբաղվում է մաթեմատիկայով, ես լուծում եմ խնդիր, որտեղ անհրաժեշտ է մաթեմատիկայի գիտելիքներ, համագործակցության միջոցով, արդեն եթե ունենք cluster, որտեղ կամ բոլոր մասնագիտությունների տեր մարդիկ, ովքեր կարող են աշխատել մեկ պրոյեկտի վրա կամ մի քանի պրոյեկտների վրա, արդեն որակը ավտոմատ բարձրանում է այդ մասնագիտությամբ։ Եվ հեշտանում է։ Բնականաբար, այո։ Ու դրա հետ կապված նշեմ, որ օրինակ այդ գրանտերը, որ ասում ենք լավն են, գրանտների լավ ասվածը այսպես ձևակերպենք, որ որակը շատ է փոխվել նախորդ տարիների հետ համեմատած, թե որակական, թե ֆինանսական առումով պետության կողմից առաջարկվող գրանտները շատ են լավացել, բայց իրանց մեջ խնդիրներ են շատ կան։ Օրինակ մի բանը կարող եք այնպես մատչելի բացատրել, թե որն է, ասենք, ինչը կուզենայիք փոխված համագործակցությունը, օրինակ Աստղիկը լավ նշեց, որ ասենք ես մաթեմատիկ եմ, ինքը ավելի շատ կիրառական խնդիրներով զբաղվում ու բնական է, որ մենք իրար հետ համագործակցենք, իսկ այդպիսի գրանտներ, որ խրախուսեն համագործակցությունը, դեռ չկա, լավ կլինի, որ լինի, այսինքն ոնց որ ամեն մի գրանտը այսպես ոնց որ ի սկզբանե այնպիսի ուղղվածություն ունի, որ կարծեք թե պետք է գնա եւ իր յուղի մեջ տապակվի, իսկ համար երկու գրանտը կապ չունենալով համար մեկի հետ իր յուղի մեջ տապակվի, միջդեռ դրանք օրգանապես կարող են լինել փոխտապակված։ Մի լավ բան գցենք, որ իրանք ավելացրեն, որ ասում եք իրանք յուղի մեջ տապակվել, իրանք այդ յուղը կապել են նաև արտասահմանի յուղի հետ։ Որ շատ լավ բան է իրականում։ Որ շատ լավ բան է, բայց որքան գիտեմ անհրաժեշտ է, որ առանց գիտական կոոպերացիայի
Այո։ Նկատի ունեմ այս ուղղությունները, որ դրսին հետ կապվում են, դա լավ է, կա, արդեն կա, կարող ենք փաստել, որ դա կա ու շատ լավ է խրախուսվում։ Բայց որ լինի գրանտներ, որ օրինակ Հայաստանում տարբեր ուղղություն, օրինակ չգիտեմ, կիրառական մաթեմատիկան մաթեմատիկայի հետ համագործակցի ինչ որ բան կամ կիրառական մաթեմատիկան սոցիոլոգների կամ հոգեբանների կամ ֆիզիկների նման համագործակցային ծրագրեր դեռ չկա։ Բայց ես հուսով եմ, ահա, հուսով եմ, տեսնելով թե ինչ փոփոխություններ են տեղ ունենում հենց գրանտների ոլորտում, այսինքն տրենդը կա, իրականում, հա, այդ առավել տրենդը հստակ ուրվագծված դուք տեսնում եք։ Հստակ է, այո։ Հա, ոնց որ իրանք լսում են։ Հա։ Ամենակարևորը նշենք, որ պետք է լսել, լսելու օրինակ գիտուշ, գիտուշ նախաձեռնությունը գիտեք։ Այո։ Իրանք շատ լավն են։ Իդեպ ես գիտուժից ներկայացուցիչի հետ շատ հետաքրքիր ու շատ կարևոր քննարկում էլի այս հաղորդման շրջանակում ունեցա եւ կարծում եմ սա շատ կարևոր է, որ հասարակության մեջ էլ եւ ընդհանրապես օրինակ ձեր հետ կապված տեխնիկական կամ ճշգրիտ գիտություններով զբաղվող խավը, ասենք, նույն ինժեներները, բիզնեսը, հա, որը ինչ որ տեխնոլոգիական չափաբաժին է ուզում ներդնել այդ բիզնեսի հիմքում, այս ամենի շահառուն է ուղղակիորեն։ Այո։ Համամիտ եք։ Միանշան։ Ուղղակի ես նաև կուզեի շեշտել, որ ֆինանսավորումը դա դեռևս բավարար չէ, որպեսզի կարողանալ գիտնականին, երիտասարդ գիտնականին արտասահմանից, մասնագետ ուղղակի արտասահմանից հետ բերել Հայաստան։ Դա դեռևս բավարար պայման չի ու այնտեղ կան էլի խնդիրներ, որոնց պետք է լուծել։ Էկո համակարգը ինչպես է։ Հա, էկո համակարգը։ Էկո համակարգը ընդհանրում արդեն ամեն ինչը, հա, եւ ֆինանսավորումը, եւ այլ գիտնականների ներգրավվածություն, եւ ճիշտ կոորդինացիան, եւ ռազմավարությունը, որը այս պայժամ ինձում ամենամեծ խնդիրն է, մեկը դա է, որ ռազմավարությունը չկա պետական, կոնկրետ մեր ուղղությամբ լինի, թե ընդհանրապես գիտությամբ զբաղվելու, հա, կոնկրետ խնդիրներ, որոնք պետք է լուծվեն։ Եկանք մի կարևոր այսպես կետի հասանք խոսելով։ Տեսեք, պետությունը այսօր ամենաբարձր մակարդակով խոսում է այն մասին, որ գիտությունը մեզ համար ուղղակի բացարձակ առաջնահերթություն է։ Դե գիտությունն էլ առանց կրթության չի լինում, օդից գիտնական երկնքից չի իջնում։ Այդ ամենը պետք է պատրաստվի, կրթվի, դա ժամանակել է պահանջում, ծախս է պահանջում, պայման է պահանջում այդ ամենը։ Խոսելով գիտնականների հետ, նրանք փաստում են, որ այո, մենք խոսում ենք դրա մասին, այո, հայտարարում ենք բացարձակ առաջնահերթություն որպես, բայց այդ ամենը ինչը ինչպես պետք է արվի, կարծեք թե մինչև վերջ դեռ հստակություն չկա։ Դուք այդտեղ այդ այսպես ասենք առաջնահերթությունների այդ հիերարխիայում, հա, ինչը կարևորեիք, որ այսօր որպես այսպես հրատապ կարգով հաստատ կարելի էր անել եւ պետք է արվի, բայց չի արվում, հա, ինչ եք տեսնում դուք տենց բան։ Եթե տեսնում եք իհարկե։ Տենց բան չգիտեմ, իմ մոտ տպավորությունը, որ իրականում մեծ, շատ մեծ ֆինանսավորում պետքի, օրինակ հիմա կոնկրետ այս մեր ուղղությամբ 5 գիտնական նախնական պատրաստակամություն են հայտնել, որ տեղափոխվեն Հայաստան։ Այո։ Ու ենթադրեմ, ձեզանից բացի 5-ը, թե դուք ներառյալ, մենք ներառյալ։ Այսինքն, եթե տարեկան Հայաստանը կարողանա ընդամենը 10 գիտնականի լավ պայման, այսինքն, հիմա մենք եկել ենք հիմնադրամը մեր մեր մասին բավականին լավ հոգ է տանում, այսինքն, բայց չնայած դրան ամեն դեպքում մենք պետք է համալսանների հետ առնչվենք, համալսանների ինստիտուտների, ուտեղ շատ հաճախ ինչ որ բյուրոկրատական հարցեր են առաջանում, որ մեզանից շատ ժամանակ է խլում։ Մի բան հնարավոր, այսինքն, եթե պետական ինչ որ նախաձեռնություն լիներ, շատ օգտակար կլիներ, որ եթե տարեկան պետությունը 5 մարդու կարողանա բերի Հայաստան, ֆինանսավորում ինձ թվում է կարելի է գտնել։ Բերի Հայաստան ու այդ մարդկանց համար ստեղծվեն այնպիսի միջավայր, որ այդ մարդը, օրինակ, չգիտեմ, մի թղթի համար չգնա մի քանի ժամ այս մարդուն, մարդու այդ բանակցությունների մեջ մտնի, որ իրան այդ թուղթը տան, հետո չեմ ասում այդ մարդը լավ աշխատում, թե վատ աշխատում, ուղղակի պրոցեսը մոտավորապես այդպես է գնում։ Կանոնակարգված չի, մնում է նստել ժամերով բացատրել, այո։
Ուհետի ազդումը, օրինակ, ես էլ աստղիկն եմ, ես 3-4 շաբաթ Հայաստան եմ, Հայաստանը աստղիկը մոտավորապես 3 շաբաթ է, երկուսը էլ միշտ հանդիպումների մեջ ենք, ու գործ անելը ժամանակ չի մնում, իրականում գիտությամբ զողելու ժամանակ չի մնում, հանումախ դինի, որտեվ միշտ հանդիպում կա, որտեվ մի բան կա, որ դու ուզում ես անել, դրա համար պետք է այս մարդուն հանդիպես, որ այդ գործը առաջ գնա, իսկ եթե պետական ինչ պետական ինչ-որ մարմին ձևավորվի կամ շատ չեմ ասում, տարեկան 5-ից 10 մարդուն Հայաստանում իրանց կյանքը հեշտացնել, դա ինձ թվում է մեծ ռեսուրս պետք չի դրա համար ու մեծ խումբ ձևավորել պետք չի, իսկ գիտության առումով դա մեծ ազդեցություն կունենա Հայաստանի համար։ Տեսեք, իհարկե մարդիկ տարբեր են լինում, մարդիկ կան, ասենք, գիտությանն էլ և կյանքին էլ վերաբերվում են որպես, այսպես ասենք, քաղքենի, հա, վատ իմաստով չեմ ասում, այլ դե մոտեցումն է, էլի, որ ասում են, դե լավ, այս մարդիկ ինչ են ուզում, ու ինչ օգուտ այս մարդկանցից, հա, ասենք, ես ես նստած լսում եմ ձեզ, սուրջ եմ խմում, լսում եմ, դուք ինչ-որ բան եք անում, ինչ-որ բանը պակասում, ու ասում եք, բերեք ես էլ ավելացնենք, որ ավելի լավ լինի, որ ինչ լինի էլի, ասենք, ինչ եք տալու էլի մեզ, ասենք, ոնց կպատասխանեիք այդ մարդկանց, եթե նա մատչելի և կարճ, օրինակ։ Մատչելի և կարճ, ուղղակի 2020 թվականի օրինակը, ավելի լավ օրինակ չի լինում, հա, թե ինչի ուներ մեր հարևան երկիրը այդ բարձր տեխնոլոգիաներով հագեցած բանակ, մենք չունենք, ինչից է գալիս դա, պարզ պատասխան գիտության բացակայությունից, բացակայությունը ասել սխալ է, միգուցե գիտության ոչ բավարար արդյունքը, հա, մրցակցային գիտություն բացակայում է, չկան մարդիկ, ովքեր կզբաղվեն նույն անոթաչուների հետազոտությամբ, այսինքն պետք է սկսում, որպեսզի լավ product լինի, պետք է հետազոտություն լինի, գիտությունը լինի, մշակումներ լինի, դրա անհրաժեշտության ընկալում լինի, հա, եթե ուղղակի եթե մատչելի բացատրենք, պետք է հակառակը սկսել մարդկանց, հա, բացատրել product-ից, հասնել գիտության անհրաժեշտությանը, ոչ թե որ գիտությունը դա հիմնարար գիտելիքներ է տալիս, դա մրցակցային է, դա անհրաժեշտ բան է ցանկացած պետության զարգացման համար։ Ես շարժանակ օրինակ եմ բերում հենց Կորեայի օրինակը, քանի որ այնտեղ եմ սովորել, պետությունը 30 տարում կարողացել է ամենաաղքատ պետությունից դառնալ ամենամրցակցային պետությունից մեկը, գիտության և այդ R&D ուղղությանը մեծ դրամաշնորհներ տալու շնորհիվ, միայն դրա շնորհիվ կարողացել է 30 տարում ունենալ Samsung, LG, Hyundai և այլ նմանատիպ մեծ կորպորացիաներ, այդ ամեն ինչը գալիս է գիտությանը մեծ նշանակություն տալուց։ Եթե մենք ուզում ենք ունենալ ապագայի LG-ն, Hyundai-ը, Samsung-ը, մենք էլ պետք է գիտությանը դրանից ևս 50 տարի առաջ նույն բանն արեցին ատոմային ռմբակոծության ցավից դեռ խելքները, գլուխները չեկած ճապոնացիները։ Այո։ Եվ հաջողություն էր, տեսանք հիմա աշխարհի։ Հիմա ես կարծում եմ 2020-ը մեզ համար պետք է լինի 3-րդ տնտեսություն, տրիգեր։ Ահա։ Հա, 2020 թվականը պետք է տրիգեր դառնա, որպեսզի մենք էլ, այո, մեզ էլ պակաս չռոնբակ ուծեցին նույն ձևով, և մեր համար էլ պակաս ցավալի չէր այդ ամենը։ Իսկ ինչ եք տեսնում, կա այդ ընկալումը, որ պետք է, դուք երբ որ ձեր առօրյա շփումներում, ձեր այսպես ասենք առաջին օրբիտայի միջավայրում, հա, կախված է թե ում հետ ենք շփվում, խոսքի մակարդակով բոլորն էլ ասում են գիտությունը կարևոր է, կրթությունը կարևոր է, բայց երբ որ գալիս է իրական բան անելու, մեր մոտ շատ վատ բան կա, որ մտածում են գիտությանը փող տվեցիր, ուրեմն արդյունքը պետք է լինի իրան կգնա, այն նկատի ոչ թե իրան կգնա, այսինքն իրանք տեսնում են նպատակային գումարից, նպատակային, այսպես ասեմ, օրինակ եթե դու շինար արես, քեզ վճարում են, ուրեմն մի քանի տարի հետո այդ շենքը կամ շինությունը, շենքը ուզում են, հա, իսկ գիտությունը այդպես չի աշխատում, գիտությունը, հա, գիտությունը դու ֆինանսավորում ես, մեկ էլ ինչ-որ մի պահը գալի հասկանում ես, որ այդ մի քանի տարի, որ ֆինանսավորել էր մի խմբի կամ մի անհատի արած գործը,
քեզ այնքան օգուտ է տալի, որ դու ոնց որ ուրախ ես, որ այդքան տարի դու այդքան մեծ գումարներ ես ծախսել։ Իսկ այնտեղ լիքը մարդիկ լինում են, որ իրանք ֆինանսավորվել են, բայց իրանք աշխատանքը ընդհանրապես պետք չի գալի ու ստերեոտիպի հնարավորը պետք է չկա։ Բայց իրանք գոյությունը ապահովում է, որ ինչ որ մի պահի ծնվի այնպիսի մարդ, որ ինքանի այնպիսի գործ, որ քո պետության, քո, չգիտեմ, բիզնեսի համար անասելի օգուտ բերելի, անհաշվելի մեծ օգուտներ բերելի։ Լսեք, աշխարհում հիմա ընթանում է առնվազն 4 գլոբալ հեղափոխություն։ Հիմա ընթացքի մեջ է։ Ինֆորմացիոն, հեռահաղորդակցային, էներգետիկ եւ ոնց որ ընդհուված ասել 4-րդ արդյունաբերական եւ դրանք ընթանում են միաժամանակ եւ զուգահեռ։ Այդ հեղափոխության, ընթացող հեղափոխության նյութատեխնիկական բազան, հա, այսպես ասենք, ձևավորվեց ֆունդամենտալ գիտելիքին 90-ականներին, 2000-ականներին տասնյակ միլիարդներով հատկացումները։ Ասենք ես գոնե վերջինը հիշում եմ, Ջորջ Բուշ կրտսերը, ուղղակի $50 միլիարդ հատկացրեց ֆունդամենտալ գիտության։ Հա, այդ հիմնականում կիսահաղորդիչներ, այս չիպերի տեխնոլոգիա եւ այլ եւ այլ, եւ հետո դուրս եկան սմարթֆոններ եւ այլ եւ այլ, երբ որ ես սովորում էի արդեն հետ բուհական, ես հիշում եմ 2000-2001 թիվն էր, երբ այնպես խոսում էին, որ հեռավոր ապագայում մենք կունենանք մի այնպիսի սարք, որը իր մեջ ուրեմն կներառի թե հեռախոսը, թե ֆոտոապարատը եւ տեսախցիկը, եւ նաեւ ինտերնետին կապած կլինի, դուք ինչ կուզենաք կնկարեք եւ միանգամից ուր կուզենաք կուղարկեք։ Դու ասում ես, ես դա դա ես չեմ տեսնի, բայց ես դա տեսա մի 10 տարի հետո։ Այս է գիտության անհրաժեշտությունը։ Հիմա ասելիքս ինչն է, այս ամենում մենք առայժմ ոնց որ թե միայն սպառողի դերում ենք, հա, այդ հեղափոխությունների արդյունքները սպառողի, օգտվողի, բայց ոնց որ մասնակիցը դեռ չենք։ Մենք դուք տեսնում եք այդ պոտենցիալը։ Հա, իհարկե, պոտենցիալը առաջին հերթին տեսնում ենք այն առումը, որ ունենք շատ լավ երիտասարդություն, որոնց պետք է, հա, ճեսնել այդ մակարդակին, որպեսզի ունենանք մրցունակ գիտությամբ զբաղում արդիկ։ Այդ մրցունակությունն էլ հենց կբերի դրան, որ մենք արդեն կլինենք հենց մասնակիցը, կլինենք բենեֆիցիար, նոր տեխնոլոգիաների ստեղծողը կդառնանք, նոր գիտության ստեղծողը կդառնանք, գիտելիքների այդ մրցան, հենց այդ դրա համար այդ մեր նպատակներից մեկն է իրականում մրցունակ գիտությամբ զբաղվելը, որ կարողանանք մրցել ոչ թե իրար մեջ միայն, այլ նաև կարող ենք մրցել արտասահմանյան հայտնի լաբորատորիաների հետ, հայտնի խմբերի հետ, որը ցավոք սրտի այս պահիտությամբ այդքան էլ հնարավոր չի անել, ու դրա համար ենք ասում, որ առանց արտասահմանյան երիտասարդների գիտնականների ներգրավմանը հնարավոր չի դա անել, առանց կոոպերացիայի։ Ահա, ավելացնեմ իվա, որ պոտենցիալ բոլորը ունեն, մնում է ճիշտ ներդրում կատարել ու ճիշտ կառավարել, բոլորն էլ հաջողության կհասնեն։ Մեր կոնկրետ մեր նոր Հայաստանի իսկ հիմնական բացենա, որ բոլորը մտածում են պոտենցիալ ունենք, ինչի չի ստացվում։ Պոտենցիալ բոլոր ազգերն էլ ունեն, պետք է ճիշտ ներդրում կատարել ու ճիշտ կառավարել։ Մեր առավելությունը որոշ ազգերի նկատմամբ կայանում է նա, որ մենք կապ ունենք հայտնի պրոֆեսորների հետ, մեր սփյուռքը բավականին մեծ է ու բարեբախտաբար այնտեղ կան հայտնի լավ պրոֆեսորներ, որոնք սրտացավ են ուզում են ինչ-որ մի կերպ աջակցություն ցուցաբերել Հայաստանում այդ ճիշտ ներդրումն ու ճիշտ կառավարումը կազմակերպել։ Հիմա դրանցից մեկն է մեր լաբորատորիան ու խորհրդատուներից մեկն է Նայրա Հովակիմյանը, ու բացի Նայրայից կան նաև ուրիշ գիտնականներ ու կա նաև ուրիշ նախաձեռնություն, որը կոչվում է ASOF, իրանց գաղափարն էլ այդ, որ դրսի հայ գիտնականներին, դրսի հայ գիտնականները միավորվեն, բնականաբար
Իրանք չեն կարող գալ Հայաստան, որտեղ արդեն իրանք վաղուց են տեղավորված են, ընտանիք ունեն, լիքը աշխատում են, հետո իրանց պես մարդուն Հայաստան բերելու համար շատ հաճախ նայերան ասում, դա անհնարին գործ է, այդ մարդկանց միջավայրը չես կարող տալ, իրանք երկար տարիներ սովորել են աշխատել այդ բարձր պահանջմունքի ու բարձր ինչպես են ասում, բարձր productivity միջավայրում, արդյունավետության, արդյունավետության միջավայրում այդ մարդուն, որ բերես Հայաստան, ուղղակի անհնար ու իր պահանջմունքը, այսինքն իրան զուտ ֆինանսական տեսանկյունից, որ նայենք, որպեսզի այդ մարդը տեղափոխվի Հայաստան, բավականին մեծ կլորիկ գումար է պետք, բացի նրանից, որ անհնար է, երաշխիք չի, իսկ երիտասարդների պարագայում դա հնարավոր է, դու մարդկանց հնարավորություն ես տալի, որ իրանք նորը ստեղծեն, որը ինձ և աստղիկի շարժարիտներից նաև դայա, որ դրսում մեր նմաններ շատ կան ու մենք է կարող ենք լինենք հերթական, իսկ դրսում շատ լավ համալսարաններ կան, շատ լավ աշխատողներ կան, իսկ Հայաստանում շատ լավ համալսարանները, չեմ ուզում մեր համալսարանների մասին վատն ասել, բայց օքեյ, թոփ համալսարաններին բավականին զիջում են, ու որպեսզի ու որպեսի այդպիսի միջավայր ստեղծես, հնարավորություն կա, որ մենք տեղափոխվենք Հայաստան, մեր նման մարդիկ շատ տեղափոխվեն Հայաստան, հնարավորը մենք ստանանք մրցունակ, օգտագործելով փորձառու մեր հայ գիտնականների ներուժը, այսինքն խնդիր բոլորը կարող են լուծել, այսպես ասած, բայց թե ինչ խնդիր լուծես, այդ դու ուղղակի տանը նստած դու չես կարա, կամ Հայաստանում ուղղակի նստած չես կարա իմանաս, թե դու ինչ խնդիր լուծես, որ դա ֆինանսավորում բերի կամ ինչ-որ մի օր լավ արդյունք տա, դրա համար քեզ պետք է լինել այդ գիտական, գիտության այդ առաջնագծի շրջապտույտում, որի համար այդ մեր փորձառու գիտնականները, այսպես ասած, իրանք իմանալով ենտեղ ինչ է կատարվում, իրանք կարող են մեզ օգնել, ուղղորդել, ասել, այ, օրինակ, այս ուղություններով զբաղվեք, այստեղ ձեր ներուժը օգտագործեք, ու դա հնարավոր է։ Ինչու՞ չէ, նաև իրենց կապերի միջոցով ունենում ենք նոր համագործակցություններ այլ մասնագետների հետ, այլ պրոֆեսորների հետ, գրանտների ենք դիմում միջազգային, այդ ամեն ինչ, օրինակ, միջազգային գրանտ դիմելու, ես դիմելու արդեն երկու միջազգային գրանտի, որոնցից երկուսն էլ եկել են այլ միջազգային համագործակիցների շնորհիվ, հա, այլ պրոֆեսորի միջոցով եկել, այդ դա էլ հա Հայաստան գալիս մեր նման մարդկանց հետ բերելով։ Տեսեք, մի սենց կարևոր բան էլ կա, այդ ասենք բարձրակարգ պրոֆեսորները, որոնք այո իրենց այդ էկո համակարգում են գործում և այնտեղ ստանդարտները, այսպես ասենք, ամեն ինչի և այդ productivity-ին, որ ասում եք, միանգ անպատկերացնելի է և պարշի ստեղ երբ կհասնենք, բայց այդ մարդիկ կան, մարդկանց ստեղ բերելը դուք եք ասում դե ռեալ չի, նույնիսկ եթե իրենց ասենք պատկերացրած վճարը կատարվի, նույնիսկ գան ինչ անեն, անապատում, հա, անապատում ոնց որ մարդուն ասես արի այգի դիր, ոնց պետք է այդ կլիման ստեղծես, չէ, որ այդ ծառնաճի, նույն էլ գիտությունն էլ է նման, դերը, իսկ հնարավոր համարում եք, ասենք նման բարձրակարգ գիտական սուբյեկտների հետ, ասենք, այսպես կոնսուլտատիվ աջակցության ռեժիմով, լինել ուղղակի մշտական կոմունիկացիայի մեջ, օգտագործելով, այսպես ասենք, այդ տեղեկատվական և հեռահաղորդակցային հեղափոխության նվաճումները, հա, որ հիմա կարիք չկա, էլ ասենք մի մեկ սեղմումով կապել ես հաստատում, ոնց է տարբերակ, դա ինչ-որ ինստիտուցիոնալացման կարիք ունի, թե չէ, ոնց է դարը։ Ինստում է ուղակի խմբակ, այսքն մարդկանց մի տեղ հավաքելն է, որը ինչ-որ մարդիկ արդեն անում են ու ստացում է, այստեղ տեղում ինչ-որ մի բան ձևավորելն է, այսքն անհատական այսքն փոքր մակարդ, օրինակ դա անձամբ ճանաչում եմ, հասկացանք, կանեմ, բայց ասենք այն մարդուն էլ չեմ ճանաչում, չանեմ գոյություն ունի recommendation բանը, հիմա ես էլ աստղիկն էլ
կարանք լավ ուսանողներին ռեկոմենդ անենք, օրինակ գնան Նահրավակիմյանի խում, այդ իրանց համար կարա, այսպես ասած, կյանք փոխող իրադարձություն լինի, ու Նահրան շատ օքեյ է, որ լավ ուսանողները գան մի 2-3 ամիս ինչ-որ ընդհանուր պրոյեկտների վրա աշխատեն, ու այնտեղ մեկ առնչվեն այդ միջավայրը, առնչվեն, ու այնտեղ մեկ անգամ որ հայտնվեն, շատ բան է փոխվում, օրինակ մտածողություն է փոխում։ Ես որ առաջի անգամ այնտեղ էի, 2 ամիս այնտեղ էի մնացել, NASA-ից մարդ եկավ, Boeing-ից մարդ եկավ իր խմբում ու այնտեղ տեսնում ես, թե իրանք, այսինքն NASA-ի պես ու Boeing-ի պես մարդիկ եկել էին, որ ուսանող որս են։ Իրանք եկել էին ուսանող որս են ու բացի ուսանող որսալուց եկել էին նաև հասկանային, թե ակադեմիայում ինչ է կատարվում, որտեղ են, որ մարդիկ ինչ-որ նոր բաների շուրջ են մտածում, որ հլը ոչ մեկ տեղյակ չի ու դեռ չի ֆինանսավորված, որ իրանք առաջինը ֆինանսավոր են դա։ Իրանք գալիս էին, Նայրայի հետ ժամերով շփվում էին, խմբում բավականին երկար ժամանակ էին անցկացնում, ու ինձ համար զարմանալի էր այն, որ իրանք բավականին տարիքով մարդիկ են, 60-ի մոտ, առավոտյան ժամը 9-ից գրեթե լինում էին խմբում, մեր խմբի բոլոր մարդիկ ինչ-որ թեմաներն են ներկայացնում, ինչով են զբաղվում, ինչ արդյունքներ են ստանում, իրանք համառորեն վերջում ներկայացնում են, թե իրենք ինչով են զբաղված։ Այսինքն իրանք համար կարևոր էր նաև գրավել լավ ուսանողներին, իրանք մոտավորապես 6-7 ժամ լսում են, թե մենք ինչով ենք զբաղվում, դրանից հետո իրանք համառորեն, որ կարային հանգիստ ասեն, լավ հոգնել եմ, գնամ տուն, չէ, իրանք համառորեն մնում էին, որ ներկայացնեն, թե իրանք ինչով են զբաղվում, Boeing-ը ինչու է շատ լավը, NASA-ն ինչու է շատ լավը, որ լավ ուսանողներին միանգամից որս են։ Գայթակը, այո։ Այսինքն երկողմ է։ Մի կողմից իրանք գալիս են ուսումնասիրելու, տեսնելու, այ օրինակ այս մի խմբում ինչ ֆանտաստիկ բան է կատարում, որ դեռ ոչ մեկ չի նկատել, որ այ առաջինը ես դա ֆինանսավորեմ, որ այսպես ասած բարիքը ես առաջինը քաղեմ։ Այո։ Երկրորդն էլ, որ արդեն այդ խմբում լավ մասնագետներ կան, առաջինը ես իրանց համոզեմ տանեմ իմ մոտ, ինչի գնան ուրիշներին։ Իսկ մեր մոտ դա բացարձակություն չունի, մեր մոտ ուղղակի ընկերություններ կան, ուղղակի անձնական մակարդակի, օրինակ գիտեմ, որ չգիտեմ, մաթեմատիկայի ֆակուլտետում շատ լավ մաթեմատիկոսներ են լինում, նրանք պոտենցիալով, մեծ պոտենցիալ ունեցող ուսանողներ։ Մի ընկերություն գալիս է, ասում է, այ պարոն կամ դեկանին կամ ինչ որ դպրոֆեսին, ասում եմ, մեզ պետք է մի հատ լավ ուսանող, ում խորտ կտաս։ Ու տանում են, հիմնականում տանում են, ու հա, բայց դեկանն է որոշում։ Դեկանը այլ ոչ թե իրան շփման արդյունքում։ Այո, այսինքն ուտ անձնական, գիտեմ, որ դեկանը, այս պրոֆեսորը կամ այս մարդը լավ մարդիկ են, իրանք ուսանողների մասին մտահոգ են, ուզում են լավ ուսանողները լավ տեղ հայտնվեն, գնում են այդ մարդու հետ խոսում են, այդ մարդը ասում է, հա, այ այսպես մի հատ լավ ուսանող ունեմ, իր հետ խոսեցեք։ Ու այդտեղ գալիս է նաև երկակի ստանդարտ։ Հիմա եթե այդ մարդուն ռեկոմենդ չանես, այդ մարդը ամենայն հավանականությամբ կարող է մնալ գիտությամբ, գիտությանը օգտակար լինի, բայց մարդու կյանքի որակը չգիտես ինչ կլինի։ Իսկ երբ որ ընկերությունն է գալիս, ինքը ֆինանսական լավ ապահովված է լինելու, ուղղակի այդտեղ էլ երկրորդ ռիսկն է գալի, որ այս մարդուն արդեն գիտության հետ բերելը բավականին դժվար կլինի։ Ու մեր հիմնադրամի հիմնական այդ ձևավորման այդ տեսլականներից մեկն է դա է, որ ուսանողներին վճարել ու հայաստանյան ստանդարտներից բավականին բարձր ուսանողների համար վճարել, որպեսզի ուսանողները մնան մեր հետ, իրանք չմտածեն, որ կամ եթե ինչ-որ ընկերությունից գան, ասեն, ինչ-որ ուսանող կա, որ կուզենա մեր հետ, արդեն լինի այդ կողմը չնայեն, այդ կողմը չնայեն, ասենք, այ տեսեք, այն իրանք էլ են լավ առաջարկում, մենք էլ ենք լավ առաջարկում, ուղղակի մենք որ առաջարկում ենք, դու կարող ես մնալ գիտության մեջ։ Ու Թոքսերտի դեռ մի քիչ դժվար է ուսանողներին համոզել, որ մնալով գիտության մեջ դու կունենաս բավականին լավ կարիերա։ Այո։ Քո ապագան ավելի լավը կարող է լինել նույնիսկ, քան եթե դու այս պահի դրությամբ գնայիր բավականին լավ արտադրվող աշխատանքի։ Դեռևս ունենք տենց նման դեպքեր, բայց հետո ես մի ընկալում եմ, որ գիտությունը ինտրովերտ մարդկանց համար է, ահա, որ տենց գնան ենց միտեղ չշփվող, չխոսքան, հենց լավ գիտություն չես տանում, հենց այդ որ ասում եք, չէ,
այդ գրանտերի հետ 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 այդ տեսակ մարդկանց մեջ շատ քիչերն են լինում, որ իրանք հաջողվում են ու բարձր դիրքեր են ստանում ֆիրմաներում, այդ տեսակ մարդիկ միշտ աշխատում են, ինչ-որ մի մակարդակից վերև չեն բարձրանում, երբ որ այդ մարդը մի քիչ ավելի երկար է մնում ակադեմիայում, մագիստրատուրա անում, PhD անում, իրանց մեջ այդ հավանականությունը, որ իրանք ավելի բարձր դիրքեր կունենան ֆիրմաներում, շատ է մեծանում, իրանք այն պոտենցիալն են բացում, որ ֆիրմայի համար նոր ուղղություն կարան զարգացնեն։ Հետո գիտեք ինչ, ես էլ կա էլի, որ մենք չունենք, ասենք, թե Boeing-ը հասկանալի, այնտեղ մի գիտական բաժին ունի, հա, առանձին ուղղություններ, էլ նյութագիտություն, էլ չգիտեմ, հազար ու մի բան, չէ՞, ավիատիեզերական, օդատիեզերական տեխնիկան դժվար չի պատկերացնել, ինչ ուղղություններ պետք է ունեն, այդ ամեն ինչը ներառված է, ասենք մի գիտական կենտրոն էլ այդ ընկերությունն է, հետևաբար այդ գիտական կարիերան դու կանես, ասենք ինչ-որ համալսարանում, թե կանես Boeing-ի գիտական դեպարտամենտում, ասենք դա նույն գիտական կարիերան է, դու մի քիչ խնդիրների տարբերությամբ, բայց մենք ստեղ տենց տեխնոլոգիական մեծ չափաբաժնով կամպանիաներ էլ չունենք, էլի, հա, ասենք այդ մարդիկ չունեն այդ գիտական դեպարտամենտը, ասենք, այդ լավ եք ասում, բայց իրականում փոքրերի համար էլ անհրաժեշտ, այսինքն եթե ինչ որ կանոնակարգված ձևով գիտնականները կոնսուլտացիաներ անցկացնեն ֆիրմաների հետ, շատ հաճախ ֆիրմաները չեն պատկերացնում, որ այդ խնդիրը կարելի է պետքա ու գիտնականը լուծել, օրինակ դե օրինակ գյուղատնտեսության մեջ ամենայն դեպքում դա ուղղակի ակնհայտ է, էլի հիմա արդեն այդ ասենք այգեգործության մեջ դա գիտություն է, եւ այդ գիտական կոնսուլտանտները եթե չեն գալիս, չեն ասում, այդ մարդիկ ուղղակի գնում են մինուս, ահա ձեզ դա ինչ ասեմ, մենք սա մեր առաջին, բայց ոչ վերջին հանդիպումն է, բարով եք եկել, ձեզ իմ լիակատար համերաշխությունն եմ ուզում հայտնել ձեզ ձեր այս լավ առաքելության մեջ, հանուն թե ձեզ, հանուն գիտության, հանուն մեր երկրի, հանուն մեր բոլորի, ձեզ բարի երթ, շատ շնորհակալ եմ, որ ձեր բազմազբաղ ժամանակից հատկացրեցիք այս ամենը ներկայացնելու համար, ինչը կարծում եմ ոչ միայն հաճելի էր, այլև չափազանց օգտակար։ Բարին ձեզ, այսօր այսքանը, հարգարժան Տիգնակ եւ պարոնակ, կհանդիպենք, բարին ձեզ։